Շնորհակալություն։ Հեզապակից ելույթը վանդրադառնամ հնչեցված հարցերին։ Պարոն Գաբրիելյան, ելույթի ընթացքում չնայած նշեցի, բայց այն առավելությունները, որոնք նախատեսվում են օրինապահակ վիճարողների համար, մասնավորապես պարզեցված ընթացակարգով, ամսական կտրվածքով 60 միլիոն դրամ ավելացված արժեքի հարկի վերադարձ։ Սա կարևոր դրվագ է շրջանառու միջոցները հարկ վիճարողների մոտ թողնելու։ Ծառայությունների մատուցման բնագավառում առավելություններ, սեղ ժամկետներ եւ առաջի հերթին ինչու՞ չէ գործարար համբավ։ Մենք նշեմ, որ նաև հրապարակելու են օրինապահ հարկ վիճարողների ցանկը եւ հասարակությունը տեսնելու է, թե ովքեր են օրինապահ հարկ վիճարողները Հայաստանի Հանրապետությունում։ Այս ամենը կարծում եմ բավարար ազդեցիկ միջոցներ են, որպեսզի հարկ վիճարողը ձգտի դեպի օրինապահություն։ Պարոն Բաբաջանյանի հնչեցած մտահոգության հետ կապված, ինչպես գիտեք, վերջի օրերին ու 10-15 օրվա կտրվածքով մոտավորապես եղանակային պայմաններով Վերին Լարսի անցակետը աշխատում է շատ մեծ կուտակումներով եւ այո, այնտեղ կան խնդիրներ, մի վարորդի մոտ գումարն է վերջացել, մի վարորդի մոտ սնունդն է վերջացել եւ այլն, եւ այդ ձեր նշած 700 վարորդները, պարոն Բաբաջանյան, բնականաբար ֆիզիկապես գտնվում են շատ տարբեր տարածքներում եւ մեր ներկայացուցիչը ուղղակի մեծ ցանկության դեպքում հնարավորություն չունի 700 վարորդի հանդիպել։ Ինչ վերաբերում է, որ չկա ներկայացուցիչը կամ կորցել են, ապա նշեմ, որ ամենևին այդպես չի, ներկայացուցիչը օրը 2-3 անգամ ինձ հետ կապի մեջ է, զայկուցելով օպերատիվ իրավիճակը, եւ նշեմ, որ ներկայացուցիչի դերակատարությունը առհասարակ միության շրջանակներում մաքսային համագործակցության որոշակի գործառույթների աջակցությունն է, եւ եթե մենք պատկերացնում ենք, որ ներկայացուցիչը պետք է վարորդներին սնունդ հասցնի, ապա դա ամենևին այդպես չէ։ Նորից եմ կրկնում, ես այդ իրավիճակը իմ անմիջական հսկողության ներքո է, ես ամեն օր մի քանի անգամ հետաքրքրվում եմ այնտեղ իրավիճակով, եւ մեր ներկայացուցիչը հնարավորության սահմաններում փորձում է յուրաքանչյուր հայ վարորդի օգնել, խնդիրները լուծել, իսկ թե սնունդն ա վերջացել, մեկի մոտ գումարն ա վերջացել, կարծում եմ այդ հարցը բեկի հանդեպ բարձրաձայնելու չէ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հովանիսյան, հարցի քննարկումը ավարտվեց։